Ինչիա 40-50 տարեկան հայ կինը կին, իսկ 40-50 տարեկան ռուս կինը ծյոցկա։ Որտեղ ես աշխատում, տղա ջան։ Yes, agency of public relations manager եմ ընդ։ Անգլերենի դասատու ես, Համլետ։ Ես Ռոլանդո։ Մենի ասակո։ Մյա ժամը ասա էլի։ Ժամը 50 դոլար։ Ոչ ժամը 50 դոլար։ Լրացրեք ձեր վիտամինների պակասը վիտամինը կումբի հետ։ Այդ շաբաթ ժամը 22:40-ին։ Տոմսերի համար զանգահարեք 56 14 20 կամ այցելեք Պուշկինի 3-ա վիտամինը կում։